mi Ortelices galis Gevur eştapun Anhangis tutakur İm sareri kami Sareri kami Çorban şaşıncım U korçu mehervum Anhangis tutakur İm sareri kami Ես գալիս եմ շատ հեռուներից Ավերակ դարձած քո հայրենիքից Որ տանեմ ես երկարոտն այն լեռներին, լեռներին Որոնց դուք թողել եք գետի այն ափին Գետի այն ափին, գետի այն ափին Kasem ki çandartvir yeviz lasir te inch kasem ortanes khoskeres du ayn lernerin lernerin vorons meg togelenk geti ayn api geti ayn api geti ayn api kani mer vankerum kankumenk manukner arevi pes u karakot achuknerum Քանի մեր աչքերում դեռ չի մարել կարոտը Կարոտը այն, որով նայում ենք մենք հեռվին Ուրեմն մենք, մի օր կգանք ձեր գիրկը դեր Մեզ սպասող լեռներ, մեզ սպասող լեռներ Մեզ սպասող լեռներ, մեզ սպասող լեռներ Մեզ սպասող լեռներ, մեզ սպասող լեռներ Մեզ սպասող լեռներ Թանգակին հայրենակիցներ, Հարութ Փամփուկչյանը, Ռուբեն Հախվերդյանը և Հայաստանի շարքային քաղաքացիները, ովքեր հավատում են նոր Հայաստանին, հավաքվելու են մայիսի 1-ին Ազատության հրապարակում, մայրաքաղաք Երևանում։ Հաղթահավաքի, համերգի և միասնական ուժերով նոր Հայաստան գերդելու համար։ Մայիսի 1-ին ժամը 19-ին Ազատության հրապարակում հանդիպում ենք։